Նախկինների հանցավոր մնացորդները մի նոր ու զզվելի իրենց վերջին խաղն են սկսել։ Նրանք ամեն մի փոքր իրավական միջադեպ եւ իշխանական ամեն մի սայթակում վերածում են համաժողովրդական ողբի։ Դրա համար նրանք ունեն բավարար քանակի ծախու լրագրողներ, քաղաքագետներ եւ կեղծ իրավապաշտպաններ։ Սյունիքում կոռուպցիոն կապեր ունեցող համայնքապետին առնչվող եւ դեռ չստուգված միջադեպը ապճեպորեն ներկայացվում է որպես մարդու իրավունքների կոլապս։ Փաստաբանի տան վրա մի քանի լկտի հարևանների խիստ դատապարտելի հարձակումը մատուցվում է որպես իշխանությունների կողմից իրավապաշտպանի հալածանք։ Երկրից կոռուպցիոն գործերի համար փախած վիդեոբլոգերի զավեշտալի հոխորտանքները ներկայացվում են որպես քաղաքական հայտ։ Իր մի քանի թիմերին դավաճանած չեկիստի անհեթեթ զուգերքը այն նույն բլոգերի հետ մատուցվում է որպես պետական վախճանի կանխատեսում։ Սեփական երեխաների կողմից ավերակում լքված պապիկին պետության կողմից օպերատիվ աջակցությունը սարքում են իշխանության ապիկարության դրսևորում։ Մորանալով, որ իրենց թալանի շնորհիվ են հազարավոր պապիկներ հայտնվել նման ավերակներում, այս ամբողջ ամբարո լրատվական մանիպուլյացիան արվում է Հայաստանի համար ամենավտանգավոր ուժի՝ նախկին մաֆիայի վերադարձի համար։ Հուսանք, ամառվա տակ հորորին կոչնչացվեն թե կորոնավիրուսը, թե դրանից առավել վտանգավոր նախկինների հանցավոր խմբի վերջին մնացորդները։2019 թվականի փետրվարին գրել էինք, որ լուրջ աշխատանքներ են տարվում, որպիսի մինչ ապրիլ Վանո Սիրադեղյանը վերադառնա Հայաստան։ Տեղեկացել էինք, որ կան փաստաբանների խումբ, որն աշխատում է, ուսումնասիրում են մեղադրական եզրակացությունը, փորձում հասկանալ, թե քրեական գործն ինչպես ավարտեն, որ 2000 թվականից փախուստի մեջ գտնվող Սիրադեղյանը կարողանա վերադառնալ հայրենիք։ Սակայն արդեն 1 տարուց ավելի է անցել, Սիրադեղյանը Հայաստանում չէ, խոսակցություններն էլ վերադարձի մասին լռել են։ Մեր աղբյուրները հայտնել էին, որ վերադարձի հիմքը վաղեմության ժամկետը լրանալն է։ Մենք փորձեցինք պարզել, թե ինչ ընթացքում է գործը։ Ինչպես նշեց Սիրադեղյանի կինը Ռուզաննա Տոնոյանը, ընթացքի մեջ է։ Նա չցանկացավ այլ մանրամասներ հայտնել, ընդհուպ մինչև այն, թե փաստաբաններից ովքեր են զբաղվում Սիրադեղյանի գործով։ Նույնն ասաց Սիրադեղյանի որդին, Խաչատուր Սիրադեղյանը, ով արդեն հասուն մարդ է։ Հարցին, թե ինչ է պատճառը, որ Վանո Սիրադեղյանը, որ խոստացել էր վերադառնալու պարագայում շատ բան է հայտնելու իրեն առաջադրված մեղադրանքների մասով, Նոր Հայաստան չի վերադառնում, ասաց. «Պատճառներն ակնհայտ են, բայց չմեկնաբանեմ»։ Իսկ կարող է Սիրադեղյանը ինքը չի ուզում վերադառնալ եւ պատճառն իրավական խոչընդոտները չեն։ Խաչատուր Սիրադեղյանն ասաց. «Կարող է»։ Ռուզանտոնոյանն էլ ի պատասխան ասաց, թե Սիրադեղյանի փոխարեն ինքն ինչպես կարող է պատասխանել։ Այս ընթացքում տարբեր իրավաբաններ, տարբեր կարծիքներ են հայտնել, թե Վանո Սիրադեղյանի նկատմամբ կարող է արդյոք կիրառվել վաղեմության ժամկետ հասկացությունը, քանի որ այդ հետախուզման պահից կասեցվում է։ Եթե քրեական պատմության վաղեմության ժամկետը քննության թաքնվելու պահից կասեցվում է, ապա սահմանված է ժամկետ, որն անցնելուց հետո անձը ազատվում է պատասխանատվությունից, անգամ թաքնվելու ու հետախուզման մեջ գտնվելու պարագայում։ Եթե նախկին քրեական օրենսգրքով այդ ժամկետը 15 տարի էր, ապա գործող օրենսգիրքը սահմանում է 20 տարի։ Փաստաբան Հովիկ Արսենյանը մեզ հետ զրույցում ասաց, որ Սիրադեղյանի նկատմամբ չի կարող կիրառվել վաղեմության ժամկետ, հիմնավորելով թե ինչու. քանի որ հոդվածը ցմահել է նախատեսում, խոսքը 104-րդ հոդվածի 2-րդ մասի մասին է։ Նման պայմաններում վաղեմության ժամկետի հարցը միայն դատական նիստով դատարանն է որոշում։ Շատ չի անցել 2 տարի։ Շատ լավ հիշում եմ բոլորին եւ ամեն ինչ։ Երբ դեռ վրաններովդ ոնց ուզում անցնում էին նախկինները, դուք էլ խելոք տանում էիք այդ ամենը, որովհետեւ ճարչուն էիք։ Տաբիլ վախենում էիք մի բան խոսելուց, քանի որ բոլորի բերանը փակում էին դաժանաբար։ Այսօր բոլորը դարձել եք քննադատող, բոլորի քաջության լեվելը ափա եղել։ Ամեն ինչ, ամեն ժամ, ամեն րոպե քննադատում եք, որովհետեւ այլևս քննադատության համար էլ պատժող չկա։ Որովհետև ամեն ինչ հիմա տեղ է հասնում, որովհետև ամեն քննադատության համար հիմա մարդ չեն գողանում, տանում ահաբեկում ու որոշ դեպքերում էլ ետ բերում, որոշներում էլ կործանում։ Ձեզ տարիներով դարձրել են այսպիսին, անգիտակից եւ անմիտ, որպիսի իրենք ինչ ուզեն անեն։
Ախր, որ ենթադրենք, դրանք հետ վերադառնան, վայելելու են իրենց թալանածը ու նորը թալանը, իսկ դուք մնալու եք ձեր կոտրած տաշտակի առաջ, ու էլի ձեններդ կտրած ապրեք ձեր մոխրագույն ու անմիտ կյանքը։ Ամեն դեպքում հնի վերադարձ չի լինելու։ Հույս չունենաք։